Գնորդների շրջանում հաճախ առաջանում են հարցադրումներ անշարժ գույքի ձեռքբերման հուսալի աղբյուրների վերաբերյալ, որ նախագծից և որ կառուցապատողից ձեռք բերել անշարժ գույք։ Ինչպես նշում է Կառուցապատողների հայկական ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Գուրգեն Գրիգորյանը, այսօր գնորդները նախընտրում են համագործակցել այն կառուցապատողների հետ, ովքեր ունեն բարձր հեղինակություն և կորպորատիվ պատասխանատվության հստակ քաղաքականություն։ Գնորդների առաջնային նպատակն է վստահ լինել, որ իրենց ներդրումներն օգտագործվելու են նպատակային և ապագայում չեն առաջանա խնդիրներ, սակայն առանձին կառուցապատողների վարքագծով պայմանավորված երբեմն առաջանում են խնդիրներ։ Եվ հենց այդ համատեքստում Կառուցապատողների հայկական ասոցիացիայի և նորակառույց AM հարթակը ներկայացնող Նորակառույց ՍՊԸ-ի միջև ստորագրվեց ասոցացված անդամության պայմանագիր՝ համագործակցությունն էլ ավելի արդյունավետ դարձնելու և ավելի բարձր նշաձողի հասցնելու նպատակով, որպեսզի հնարավորինս թափանցիկ ձևով սպառողներին ներկայացվեն տեղեկություններ թե կառուցապատողների, թե կառուցվող նախագծերի մասին։ Այսօրվա կնքվող փաստաթուղթը ըստ էության երկու սուբյեկտների, մի կողմից մեր և մյուս կողմից նորակառույց AM հարթակի նույն գաղափարների շուրջ համախմբման և շուկայում համատեղ ջանքերով առկախված մարտահրավերների դեմ պայքարի ուղղությամբ անելիքների և միջոցառումների ազդարարման սկիզբ է հանդիսանում։ Ասոցիացիայի նախագահն ընդգծեց. «Մեր կազմակերպությունը միավորում է հիմնականում այն կառուցապատողներին, ովքեր գործում են թափանցիկության, կորպորատիվ պատասխանատվության և սպառողների նկատմամբ հարգալից մոտեցման սկզբունքներով, ունեն բարձր հեղինակություն, իսկ նախագծերն աչքի են ընկնում արդյունավետությամբ և առաջարկների ճկունությամբ»։ Եվ նորակառույց AM-ն էլ արժևորելու է մեր համագործակցության շրջանակներում մեր անդամ կառուցապատողների կողմից իրականացվող պրոյեկտները որպես այն տրամաբանության, որ հանդիսանում են վերջիններս ասոցիացիայի անդամ, իսկ ասոցիացիայի անդամ լինելը արդեն նշանակում է որոշակի վստահության և որոշակի շուկայում բարձր դիրքեր ունենալու ստանդարտ է դա իրենից ենթադրում, որովհետև ոչ բոլոր կառուցապատողներն են, որ այսօր կարողանում են դառնալ մեր անդամ, որոշակի ֆիլտրացիաներ են անցնում կառուցապատողները և միայն այդ համապատասխանությունը ապահովելու պայմաններում են դառնում մեր անդամ։ Կնքեցինք համագործակցության հուշագիր, որի շնորհիվ Կառուցապատողների ասոցիացիան և Շինարարների միությունը կստանան հնարավորություն նորակառույց AM-ի բազմահազար լսարան ունեցող հարթակում ունենալ իրենց տեղը, այսինքն հատված, որտեղ ներկայացված կլինեն Շինարարների միությունը և Կառուցապատողների ասոցիացիան իրենց անդամ կազմակերպություններով։ Կառուցապատման ոլորտն առավել թափանցիկ և վստահելի դարձնելու նպատակով փոխգործակցության պայմանագիր կնքվեց նաև Հայաստանի շինարարների միություն հասարակական կազմակերպության և նորակառույց AM հարթակը ներկայացնող Նորակառույց ՍՊԸ-ի միջև, որի շրջանակներում ստորագրող կողմերը հայտնեցին պատրաստակամություն գնորդների համար ստեղծել նոր հնարավորություններ, առավել մանրամասն տեղեկատվություն ստանալ կառուցապատման ծրագրերն իրականացնող շինարարների, նրանց փորձառության և իրականացրած աշխատանքների վերաբերյալ, նպաստելով շուկայի թափանցիկության բարձրացմանը։ Այսօր Շինարարների միության և նորակառույց AM կայքի միջև կնքվում է փոխգործակցության համաձայնագիր, որով որ նորակառույց AM կայքում կտրամադրվի հարթակ, որտեղ շինարարները կարողանան տեղադրել իրենց մասին ավելի մանրամասն ինֆորմացիա։ Մեր բնակիչները, մեր գնորդները հնարավորություն կունենան ավելի մանրամասն ինֆորմացիա ստանալ կառուցվող շենքի շինարարի մասին, ծանոթանալ նրա նախկին կատարած աշխատանքներին, պատմությանը շինարարական կազմակերպության և իմանալ, թե ով է կառուցել այդ շենքը։ Այս տարիների ընթացքում գեթ մեկ անգամ չի եղել դեպք, որ ասոցիացիայի անդամ որևէ կառուցապատող ունենա ֆինանսական բնույթի այնպիսի խնդիր, որը առաջացնի հասարակական հնչեղություն, բնակիչների, սպառողների մոտ դժգոհություններ, քաղաքաշինական ծրագրի էական ուշացումներ կամ պետության կողմից կամ համայնքի կողմից դրսևորվող սանկցիոն պատժիչ մեխանիզմների առարկա հանդիսանա տվյալ կառուցապատողը կամ իր ծրագիրը։ Իր խոսքում Գուրգեն Գրիգորյանը նաև նշեց, որ մինչ այժմ ասոցիացիային անդամակցում են կառուցապատող ընկերությունները, իսկ այսօրվանից մեկնարկվում է գործընկերության նոր մոտեցումներ, ներդնելով ասոցացված անդամության ինստիտուտը և նորակառույց AM հարթակը ներկայացնող Նորակառույց ՍՊԸ-ն դարձել է ասոցիացիայի առաջին ասոցացված անդամը, որը չի հանդիսանում կառուցապատող։ Սա այն հարթակն է, որի հետ հարաբերվում են, փոխհարաբերվում են գրեթե բոլոր կառուցապատողները կամ հնարավորությունն են փոխհարաբերվելու գրեթե բոլոր կառուցապատողները։ Սա մարքետինգային արշավի լայն հնարավորություն ստեղծող հարթակ է, տեղեկատվական բազա ձևավորելու և քաղաքաշինական արտադրանքը, կառուցապատման ծրագրերը լավագույնս ներկայացնելու սպառողներին։ Եվ հենց այս տրամաբանության համատեքստում էլ որոշում կայացրեցինք ձևավորել և մեկնարկել գործընկերային հարաբերություններ որպես ասոցիացված անդամի եւ մեր միջև։